Նինոց Մինդայի մարզիկները օրերս բուրժումին մասնակցեցին լեռնային թիավար մրցաշարին, որտեղ մասնակցում էին 200 և ավելի մարզիկներ։ Սակայն մեր մարզիկների ֆիզիկական պատրաստվածության շնորհիվ կարողացան մրցաշարին գրավել առաջին տեղը, ստանալով ոսկե մեդալներ, դիպլոմներ և գավաթ։ Տեսանյութի մանրամասնությունը կներկայացնենք առաջիկա եթերների ընթացքում։ Ասեմ, որ նման մրցումին մենք մասնակցել էինք դեռ առաջին անգամ 2014 թվականին, այն ժամանակ ռեգիոնալ մրցում էր, այնտեղ մենք գրավեցինք երկրորդ տեղը, իսկ այս տարի մեզ հրավերեցին Վրաստանի մրցումին, այն Բորժումի կողքն է այդ մրցումը տեղ ունենում, ընդհանուր մասնակցում են 250 թիմ, իսկ այն, որ մեկ օրվա ընթացքում հնարավոր չէ անցկացնել դա, դրա համար բաշխել էին 10 թիմի, մենք ընկել էինք խումբը, որ գնացինք, այնտեղ ասեցին, որ ամենասա ուժեղ ֆավորիտ թիմերն են, այստեղ շատ դժվար է պայքարելը, քանի որ Բաթումի, Քոբուլեթի, Սենակի թիմերն էին, հիմնական Աջարիայի և այստեղից Թիֆլիսի թիմերն էին, բայց ես կարող եմ ասել մեր հաղթանակ ինչով էր պայմանավորված, այսինքն 3 հատկանիշներ կային, առաջինը, որ մեր խմբի տղերքը բավականին լավ ֆիզիկապես ուժեղ են, բոլորը սպորտսմեն են, այսինքն այնտեղ պատահական մարդ չկար, մենք երկար էինք մտածել թիմը կազմելու մասին, իսկ 2014 թվականին, որ մասնակցեցինք, 4 հոգի դեռ կային այս տարի նույնը, երկրորդ հատկանիշը այն է, որ փորձ ունեինք մի քիչ, դա չեմ կարող ասել շատ է, իսկ մրցումից առաջ բոլոր այդպես պատրաստվում էին, փորձ էին անում, իսկ ամենաշատը մենք արեցինք մոտավորապես 1 ժամ, այնտեղ դեկային սովորեցնում էին, դա էլ ինչ-որ որոշակի դեր խաղաց, իսկ ամենակարևորը կարող եմ ասել մեր այդ կամային հատկությունները, մեր կարճ ասած մեր դուխը, մեր թիմային, քանի որ ճիշտ է դիստանցիան 800 մետր, բայց կողքից որ նայում ես հեշտ է, ֆինիշից մեր ստարտից մինչև ֆինիշ մեր տղերքը 1 վայրկյան նույնիսկ չէին կանգնում, բայց որ հասնում էինք արդեն ֆինիշ, մեր ձեռքերը արդեն չէր զգում, այդպես էր, 3 փուլով անցավ, առաջի փուլը մնացին 16 թիմ, երկրորդ փուլի ժամանակ մնացին 4, իսկ ամենահետաքրքիր ու դժվարը եզրափակիչներ 4 թիմ էին, մեր Նինոս Մինդայի թիմը, 2 Թիֆլիսի թիմը և Սենակի թիմներ, հենց որ սկսվավ, ստարտը տվեցին, մոտավորապես 200 մետր հավասար էինք գնում, մենք տղեկին ասել ենք, որ 100%-ով պետք է ներդնենք մրցումին, տեսանք, որ 200 մետր հավասար գնում ենք, ասեցինք, որ պետք է 110%-ով աշխատել և բոլորս միմյանց լսեցինք և արդեն մի քանի վայրկյան հետո մի քիչ առաջ էինք ընկել, իսկ արդեն ֆինիշին մոտավորապես 20 մետր, դա ճիշտ ասած չէինք սպասում, որ սկզբից ասեցին շատ դժվար է, մի քիչ ոչ թե վաղ կար մտածում ենք, բայց հետո մենք մեր ուժերը հավաքեցինք և այդպես կամային հաղթանակ տարել է։